Սպառողների իրավունքների պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն արտադրանքի, աշխատանքի կամ ծառայության, կառուցվածքային, արտադրային, բաղադրագրային կամ այլ թերությունների հետևանքով սպառողի կյանքին, առողջությանը վաճառված վնասը ենթակա է հատուցման Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով սահմանված կարգով։ Գույքին վաճառված վնասը ենթակա է հատուցման նշված օրենքով սահմանված կարգով։ Ապրանքի, աշխատանքի կամ ծառայության թերությունների հետևանքով վաճառված վնասի փոխհատուցման իրավունք վերաբերում է ցանկացած տուժողի, անկախ վաճառողի կամ կատարողի հետ պայմանագրային հարաբերությունների մեջ լինել կամ չլինելու հանգամանքից։ Սպառողի կյանքին, առողջությանը կամ գույքին վաճառված վնասը ենթակա է հատուցման, եթե վնասը վաճառվել է ապրանքի պիտանության ժամկետի ընթացքում։ Եթե արտադրողի կամ կատարողի կողմից ապրանքի կամ աշխատանքի համար նշված օրենքին համապատասխան պետք է սահմանվել ծառայության կամ պիտանության ժամկետ, բայց չի սահմանվել կամ սպառողը, որին վաճառվել է ապրանք կամ կատարվել է աշխատանք, չի տեղեկացվել ծառայության կամ պիտանիության ժամկետի ավարտից հետո անհրաժեշտ գործողությունների եւ դրանց չկատարման պարագայում հնարավոր հետևանքի մասին, ապա վնասը ենթակա է հատուցման անկախ այն պատճառելու ժամանակից։ Կարևոր է իմանալ, որ արտադրողը կամ կատարողը պատասխանատվություն է կրում ապրանքների արտադրության, աշխատանքների կատարման եւ ծառայությունների մատուցման համար անհրաժեշտ նյութերի, սարքավորումների, գործիքների եւ այլ միջոցների օգտագործման հետ կապված սպառողի կյանքին, առողջությանը, գույքին պատճառված վնասների համար։